Ողջույն, սիրելիներս։ Շատ-շատ շնորհակալ եմ, որ ավելանում ենք, արդեն 1050 ենք։ Շատ շնորհակալ եմ բաժանորդագրվելու համար, տեսանյութերը դիտելու համար, նաև շնորհակալ եմ, որ ինձ ուղարկում եք ձեր աշխատանքները Instagram-ով։ Ինչ հարցեր կունենաք, կարող եք դիմել այնտեղ, խնդիր չկա, ես արագ կպատասխանեմ ձեզ։ Իսկ այսօր ձեզ համար սա եմ գործել, աբադոկ է, և սա տարբեր չափսեր են, հիմա ես ձեզ կներկայացնեմ, չափսերը ինչպես եք որոշելու, հետո արդեն կսկսենք գործել, եթե ցանկանում եք արդեն սա կարող եք նկարել, ուրեմն, այստեղ տարիքն է, այստեղ օղակների քանակը, ես սա գործել եմ 45 օղակով, մի փոքր այստեղ փոփոխություններ եմ արել, այս կլորները նայեք, այստեղ շատ է, այստեղ մի քիչ-քիչ եմ արել, բացի դա էլ կարող եք դուք ինքներդ էլ նախշ որոշեք, ինչպես եք ուզում իրան գործեք, կարևորը ճիշտ չափսերը լինեն, սա օրինակ, այստեղ 3-ից 6 ամսեկանի համար է, ինձ թվում է բավական է։ Եթե մի քիչ էլ մեծ լինի, հաս լինի թելը և հելունը, հետո ես ձեզ կասեմ։ Ուրեմն, սա եմ գործել ես և սա, այդ տարբերությունը։ Հիմա կգործենք մենք երևի 51-ը, որ մի փոքր ավելի արագ գործեմ, կամ երևի 41-ը, ես ես ընդամենը ցույց կտամ, հա, ինչպես պետք է գործել։ Եվ սա շարքերն են, ուրեմն արդեն երբ որ մեծ տարիքի է, այս սա պետք է ոչ թե 2 լինի, այլ եվս 1-ը բարձրանում եք, շարունակում եք, այստեղ նայեք, գործելուց ես ձեզ կասեմ, հա, այստեղից հետո կրկին շարունակում եք սա և վերջացնում եք, նույնպես, ինչպես որ սկսել եք, այդպես էլ պետք է ավարտեք։ Ուրեմն, հելունը 5 համարի կամ 5.5, կախված ձեր թելի հաստությունից, իմը, եթե ես մի փոքր հաստով եմ գործում, անցքերը շատ լինում, եթե մեծ հելունով եմ գործում, դա համար ինձ հարմար է 5-ով գործելը, բայց եթե ցանկանաք, կարող եք նաև 5.5-ով էլ գործել, ինքը ավելի խոշոր կլինի, հա, այս գործվածքները, և կապված է ձեր թելից, եթե 5.5-ով գործեք և անցքերը շատ մեծ լինեն, արդեն ինքը դեղ կլինի, հա, նախշը լրիվ կփոխվի։ Ահա, կարծում եմ, եթե հետաքրքիր է արդեն նկարեցիք սա, այսպես, սա չափսերն են, այսքան, հա, ոչ թե, մետրոպ է, ահա, հիմա սանտիմետրով, նայք, ինքը 18 սանտիմետր է, եթե էստեղ նայենք, 57-ը, 18-ից 19-ը, եթե ես գործեի 5.5-ով, կարծում եմ 19-ը կստանայի։ Հիմա, հավաքենք երևի 51 օղակ, 6-ից 12 ամսեկան, մեզ հարկավորը ասեղ, և 5 համարի, այսպես, 5 համարի հելուն, 5 կամ 5.5, դա արդեն թողնում եմ ձեզ, ինչպես որ կցանկանաք, այդեղ 1 սանտիմետրի տարբերություն կլինի, թելը հան, ահա, հիմա այստեղ արդեն պետք է բավական ուշադիր լինել, քանի որ մենք նմանատիպ գործել ենք, բայց սա ուրիշ է մի փոքր, նա առանց թելեր, սա
թելով է։ Ուրեմն, բարձրանում ենք 1, 2 օղակ, ինչպես միշտ, սա ինձ մոտ պետք է խոճեցվի։ Ուրեմն, բարձրանում ենք 2 օղակ, թել ենք վերցնում, առաջինից, բայց ոչ թե վերցնում ենք 1 թել, այլ վերցնում ենք 2 թելը։ Այսպես, 2 թելը։ Վերցնում ենք այսպես, գործում ենք առաջինը, թել ենք վերցնում, գործում ենք ամբողջը, գրկին, թել ենք վերցնում, այս հաջորդը նայեք, անպայման վերցնում ենք 2 թելը։ Գործում ենք նախ առաջինը, հետո 3-ը միասին, կրկին, թել ենք վերցնում, այս նախորդը, որ գործել ենք, 2-ը միասին, թել ենք վերցնում, առաջինն ենք գործում, թել ենք վերցնում, գործում ենք մնացածը։ Սա լինում է թելով կիսացյուներ, 1, 2, 3, թել ենք վերցնում, նայք այսպես է դիրքը, այստեղ, 2-ը միասին վերցնում ենք, սկզբում գործում ենք առաջինը, հետո 3-ը միասին, գրկին, թել ենք վերցնում, և 3-ը միասին։ Այսպես ենք գործում, որ եթե նորածնի համար ենք գործում, ինքը բավականին ձգվում է, ինքը այս եզրերը չի թողնի, որ երեխային ցավացնի, ինքը բավական ձգվում է։ Չգիտեմ, որ կողմից եմ սկսել, բայց 2 կողմն էլ լավ ձգվում են։ Դե նորածինների համար կարծում եմ չարժե նորից կրկնել, որ հարկավոր է անպայման նորածինների թել, բայց օրինակ ես գործում եմ ակրիլով, սովորաբար շատ եմ տեսնում, որ ակրիլով են գործում և նորմալ է դա իրանց համար, թեկուզ կպնում է մաշկին երեխայի համար, ներքնազգեստ են գործում և այլն։ Ակրիլների մի քանի տեսակ կա, կա և փափուկ, և չոր, և նաև բամբակել կամ, շատ չոր և շատ փափուկ, մեզ մոտ օրինակ կան գրվածը 100% բամբակ, բայց ոնց որ ձեռս տալիս, ոնց որ երկաթի ձեռ տաս, դա համար ես չեմ վերցնում, բայց այստեղ ֆրանսիացիները շատ են գործում այդ թելով։ Ահա, այսպես գործում ենք ձեր ցանկացած չափսը, այդ ինքը արդեն դարձել է թելով կիսացյուներ։ Գործում ենք ինքնուրույն մեր ցանկացած չափսը և վերադառնում, որպեսզի շարունակենք։ Ահա, ես որոշեցի 45 օղակը գործել այս չափսի, քանի որ սա մի փոքր ուրիշ էի գործել նախշը,
Նա սա է մյուս տեսակով կգործեմ։ Հիմա ես ձեզ ասեմ ինքը չափսը 45 օղակի համար ինչքան է լինում 33 սանտիմետր։ Հիմա հաշվենք։ Ուրեմն հաշվում ենք այ այստեղից, նայեք, 2 հանգարում են, որպեսի լավ ցույց տա, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 24, 26, 28, 32, 34, 36, 37, 40, 2, 4, 5. Ահա, հիմա, երկրորդ շարքը, մեկ օղակ, պտտում ենք աշխատանքը և այստեղ նայք, և այս կողմից է երևում հյուսքեր, և այս կողմից է երևում հյուսքեր, և որ մենք այդպես ենք գործում, թելով կիսացյուն էր։ Մենք հիմա գործելու ենք, նայք, այստեղ հյուսք, և այստեղ մենք գործելու ենք այս ետևի թելից, գործելու ենք ոչ թելով սյուներ։ Գրկին այստեղ, այս հետևից։ Նայեք, դիմացը, այս հյուսքերը մնում է դիմաց։ Նայեք, հյուսքեր, հյուսք և գործում ենք հետևի թելից։ Այս շարքը ամբողջությամբ գործելու ենք ոչ թելով սյուներ հետևի թելից։ Նայեք ետևում ինչպես է լինում, դիմացը այսպես։ Որ հետևից ենք գործում, արդեն հյուսքերը մնում են դեպի դիմաց։ Շարունակում ենք գործել այս շարքը ոչ թելով սյուներ Եթե ցանկանաք արդեն դուք ինքներդ ինչ նախշ որ ուզում եք գործեք, կարող եք արդեն դա գործել, կարևորը ինքը չափսն է, թե քանի սանտիմետր է, նայեք ինչպես է ինքը ձգվում։ Ահա, գործում ենք ինքնուրույն մինչև վերջ։ Ահա, հիմա վերջինը, կրկին այս ետևից, հիմա, մեկ օղակ ենք բարձրանում, պտտեցնում ենք աշխատանքը, սովորական այսպես գործում ենք մեկ ոչ թելով սյուն, հաջորդ անցքից գործում ենք այսպես ոչ թելով սյուն, մեկ, երկու, 3 և 4-ին ամրացնում ենք իրար, հետո սա հրում ենք դեպի դուրս, հաջորդից գործում ենք ոչ թելով սյուն։ Նեք, այսպես կլոր է ձևավորվում, կրկին, հաջորդը գործում ենք այսպես, 1, 2, 3 և 4-ը ամրացնում ենք, հրում ենք դեպի դուրս և գործում ոչ թելով սյուն հաջորդից, կրկին հաջորդը, 1, 2, 3, գործում ենք միասին և հաջորդը գործում ենք ոչ թելով սյուն։ Այկ այսպես ալինում։ Սա չեմ հիշում, ումից եմ վերցել, ճիշտ ասած,
շատ վաղուց ցանկանում էի սա ձեզ ցույց տալ, բայց անդադ չէր ստացվում։ Վերջերս էլ տեսել եմ, որ վաճառում են անգամ սխեման, հա, սա չեմ հիշում քանի եվրո էր։ Ուրեմն առաջին այսպես հանում ենք, 1, 2, 3 և 4-ը միասին, հրում ենք դեպի դուրս և հաջորդից գործում ենք ոչ թելով սյուն։ Սա ես մեկ հատ սա գործել եմ, 3 հատ գործել եմ ոչ թելով սյուն և 1 հատ գործել կրկին 3 հատ ոչ թելով սյուն։ Սա այսպես մի քիչ փոխել եմ, որ կլորներ շատ չլինեն։ Ահա, հիմա կրկին, այսպես 1, 2, 3 և 4-ից միասին հրում ենք դեպի դուրս և հաջորդից գործում ենք ոչ թելով սյուն։ Ահա, այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը։ Ահա, նայք, ինչ ենք ստացել, հիմա արդեն վերջինն ենք անելու, 1, 2, 3 և այստեղ վերջինը, հիմա մեկ օղակ վերցնում ենք, պտտեցնում ենք աշխատանքը և գործելու ենք այստեղ ոչ թելով սյուներ։ Առաջինը, հիմա այս սրա հետևից նայք, 2 և այսպես արանքները չենք մոռանում, որ մենք գործել ենք ոչ թելով սյուներ, այստեղ այսպես գործում ենք ոչ թելով սյուներ։ Նայք սրա հետևից։ Ահա, գործում ենք այս շարքը, վերադառնանք հաջորդ շարքում։ Աշխատում եք չձգեք շատ, ձիքարկա, որ չի գործել։ Ահա, այստեղ ոչ թելով սյուներ, հիմա բարձրանում ենք մեկ օղակ, պտտում ենք աշխատանքը և այստեղ գործում ենք թելով կիսած սյուներ։ Այսպես շատ սովորական 2 թելից, այսպես այս շարքը ամբողջությամբ գործում ենք թելով կիսած սյուներ, և վերջինը կրկին թելով կիսացյուն պետք է ստանաք այսպես։ Հիմա մեկ օղակ ենք բարձրանում, պտտում, կրկին գործում ենք այնչպես, որ այստեղ ենք գործել։ Այման, այստեղ էլ հյուսքեր կան, այստեղ էլ։ Նայք, հյուսքեր են և այստեղ են հյուսքեր։ Մենք գործում ենք
Այս հետևի թելից։ Ոչ թելով սյուներ։ Նայք, այստեղ են մնում հյուսքերը և այստեղ, այստեղից։ Այս շարքը կրկին գործում ենք ոչ թելով սյուներ ամբողջությամբ ետևի այս թելերից, այս։ Ահա, հիմա վերջինը։ Եվ մեկ օղակ պտտեցնում ենք կրկին, պետք է գործենք սրանք, առաջինը գործում ենք ոչ թելով սյուն և երկրորդից արդեն կրկին գործում ենք, մեկ, երկու, երեք, չորորդը միասին, և հաջորդը ոչ թելով սյուն։ Այսպես գործում ենք այս շարքը նաև։ Հաջորդից։ Գործում ենք ամբողջությամբ այս կլորներից, հա, և վերադառնում։ Հետո վերջում մենք միասին գնայինք, քանի գրամ օգտագործեցինք այս չափսի համար, քանի գրամ թել է մեզ հարկավոր։ Ահա, աղջիկներ ջան, այսքանը արդեն գործեցինք, հիմա կրկին գործելու ենք այս շարքը ոչ թելով սյուներ, հաջորդ շարքը թելով կիսած սյուներ, և վերջին եզրափակիչ շարքը ուղղակի կարող ենք և փակել, և կարող ենք գործել ոչ կիսատ, ոչ թելով սյուներ, ինչպես ես եմ այստեղ գործել, վերջում, սա եմ կարծես թե, կամ սա, արդեն չեմ հիշում, որտեղից եմ սկսել, և արդեն կամրացնենք իրար, գործում ենք հաջորդը, այստեղից ուրեմն, այստեղ գործել ենք ոչ թելով սյուներ, հետո թելով կիսած սյուներ, և կվերադառնանք։ Ահա, հիմա վերջինն էլ ենք գործում։ Ուրեմ ես առանց ձեզ գործեցի մեկ շարք ոչ թելով սյուն և մեկ շարք թելով կիսած սյուն։ Հիմա վերջին շարքն է մեզ մնացել։ Վերջին շարքը կարող ենք և պարզապես այսպես անենք, հանենք, հա? Բայց ես նախընտրում եմ գործել և գործել ինչպես, կրկին ետևի թելից, նայք, ես միշտ այսպես, այն երկուսը այսպես եմ գործել ետևի թելից, և սա եղել է վերջին շարքը։ Բայց, եթե դուք գործում եք մեծահասակների համար, սա վերջին շարքը չի լինում։ Սրանից հետո, այս շարքից հետո, դուք կրկին պետք է գործեք մեկ շարք սա, և երեք շարքել նաև այս գործվածքից, հա, մեկը ոչ թելով սյուն, թելով կիսած սյուն, և եզրափակեք ոչ թելով սյունով, ինքը արդեն այսքան է լինում, ավելի լայնն է լինում։ Դե սա երեխաների համար է, այսպես գործում ենք ետևի թելից ոչ թելով սյուներ։
աշխատում ենք, որ շատ ձիգ չլինի, որտեղ սա արդեն եզրերն է և ամեն րոպե կարող ենք չիմանալ, դա սկիզբն էր թե վերջը, և չնայած ինքը եթե ձիգ լինի, արդեն գլխամասում կամ ճակատի հատվածում արդեն շատ ձիգ կլինի և կցավեցնի։ Ահա, սա ավարտենք ինքնուրույն, ճիշտ է, քիչ է մնացել, ավարտենք ինքնուրույն և արդեն ամրացնենք իրար։ Ահա, ես վերջացրեցի, համեմատում ենք սրա հետ, սա մի փոքր ավելի նեղ է եղել, ինչի համար, քանի որ ինքը ճիշտ է նույն թելից էր, բայց ես սա գործել եմ ավելի ձիգ և սյուները ավելի կարճ, սա գործեցի մի փոքր ավելի բարձր սյուները, չնայած տարբերություն չկա, այդքան շատ չի տարբերվում, եթե այսպես նայում ենք, շատ չնչին այստեղ տարբերվում, ահա հիմա այսպես ուղարկենք անում և թելը մի փոքր երկար թողնում։ Հիմա ամրացնենք իրար և կտեսնենք քանի գրամ մեզ համար, մեզ թել է հարկավոր այս աբադոկը գործելու համար։ Հիմա անցկացնում ենք թելը, դուք երևի շատ եք տեսել այս աբադոկներից, թե ինչպես են իրար կարում, հաշվի չեն առնում, չէ, արդեն ուղիղ կամ թարս, իսկ սա արդեն շատ կարևոր է, որ պետք է այսպես իրան կարել, որ հետո շրջելուց արդեն ինքը ճիշտ լինի, ուղիղ երեսը դեպի մեզ, և այսպես իրան ծալում ենք երկու տակ, վերցնում ենք երկու եզրերից, այսպես ծալում, և մցնում ենք իրար մեջ, այսպես, և այսպես, այստեղ հավասարեցնում ենք, հիմա այսպես ամենա եզրի այստեղի թելից և նախորդից այսպես ամբողջից վերցնում ենք, հիմա այս կողմից սա և սա, ուշադիր ենք լինում, որ բաց չթողնենք ոչ մի հատիկ, հետո պտտեցնելուց արդեն ինքը դուրս կլինի։ Եվ սա այստեղ եզրից վերցնում ենք անպայման, հետո այստեղից և այստեղից։ Ես եվս մեկ անգամ էլ այսպես եմ անում, հիմա ետ ենք գնում, այս եզրերն էլ այսպես ամրացնում ենք և արդեն թելը թաքցնում իրանց արանքում։ Այս կանքում էլ այսպես ետ կանք։ Եվ այսպես իրեն պտտում ենք,
ցանկ մեր աբադոկը։ Նայեք, ինձ թվում է նաև թելնել ինչ-որ տարբերություն կամ, որովհետև սա ավելի, սա համենայն դեպս նոր էր, նա երևի մի քանի բաներ էի գործել, ինքը ավելի նստած է թելը, քան սա։ Մի փոքր էլ լայն է եղել, համեմատած այսպես, ահա, նայեք, բայց չափսերը ինքը նույնն է։ Հիմա մենք չափենք, քանի գրամ է սա։ Մենք օգտագործեցինք, բայց 14 գրամ է սա։ Սա 12, նայեք, մի փոքր թելը քիչ է օգտագործվել, և սա 16 գրամ։ Մեզ ընդհանրապես այդքան գրամ է հարկավոր։ Մեր այսօրվա գործածը մեզ հարկավոր է 14 գրամ թել ընդամենը, և կստանանք սա, մի փոքր արդեն ավել կստանանք սա, 3, 2-ը 1 չափս, և այսօր այսքանը աբադոկներ, եթե ցանկանաք, գրեք անպայման, էլի կլինեն, մի քանի տեսակ էլ գործել եմ, ցույց կտամ, ահա, իսկ այսօր այսքանը, բակա, հարցեր կառաջանան, կարող եք գրել իմ ինստագրամին, նույն անունն ունի, հաջողություն։